Անդրոսյան, կասեք, այս պահին քանի հղի, քանի երեխա և քանի բուժաշխատող է վարակվել կորոնավիրուսով։ Մենք տեղեկություններ ունենք, որ Նորքում և Երևանի բազմաթիվ հիվանդանոցներում բազմաթիվ վարակվածներ կան։ Այս վարակագիրներից քանիսն ունեն թոքաբորբ, եթե նման տվյալ չկա, ապա ընդհանուր թոքաբորբ ունեցողների թիվը։ Ընդհանուր թոքաբորբ ունեցողների թիվն այդ ամեն ինչից երևի միայն հայտնի մոտ 180 հոգի երեկվա դրությամբ, չէ այսօրվա դրությամբ, բայց մի քանի ժամվա առաջվա, իսկ ինչ վերաբերում է քանի հղի, քանի ինչ բուժաշխատող, երեխա բուժաշխատող, ես նորից եմ կրկնում, հարցը թվերի մեջ չի, կոնկրետ մասնագիտությամբ անձանց, նույն տրամաբանությամբ կարելի ասել քանի վարսավիր, քանի չգիտեմ, օրինակ պետական պաշտոնյա և այլն կամ ոստիկան կամ մարդ է վարակված, այստեղ կարևորը համաճարակաբանական հետազոտությունն է ամեն կոնկրետ դեպքի, իհարկե բուժաշխատողների մասը մի քիչ սպեցիֆիկ է, բայց նաև գրեթե անխուսափելի, որտեղ նրանք շատ-շատ են շփվում տարբեր անձանց հետ, նաև պաշտպանիչ միջոցները օգտագործելուց հետո հաճախ ամեն դեպքում վարակման դեպք լինում է։ Լավը այն է, որ մենք որևէ ծանր դեպքով բուժաշխատող չունենք, ինչպես նաև մենք ի սկզբանե տարեց մեր գործընկերներին, խնդրել էինք տանը մնալ և չմասնակցել այս միջոցառումներին, որպեսզի նրանց հանենք ռիսկի զոնայից։